Անցած տարվա համեմատությամբ այս տարի սննդամթերքում հայտնաբերված տարբեր շեղումները գրեթե չեն փոխվել։ Խոսքը հիմնականում վերաբերվում է տեղափոխման և պահպանման պայմանների խախտման արդյունքում զարգացող մանրեներին, ասում է սննդի անվտանգության պետական ծառայության ներկայացուցիչ Արման Գևորքյանը։ 100 ապրանքատեսակում մենք ունեցել ենք տարբեր շեղումներ։ Մանրեաբանական հիմնականում մոտ 70%-ը, մի քանի շեղում եղել է ծանր մետաղով, մեր մոտ գալիս են բոլոր մթերքները, հիմնականում դա կատնամթերքն է, որտեղ մենք արձանագրել ենք շեղումներ, մի քանի շեղում եղել է մսամթերքի մեջ։ Այս տարի ցավոք սրտի շեղումների բնույթը և այն ապրանքատեսակները, որտեղ դա մենք հայտնաբերում ենք, լինում են նույնը։ Այսօր մենք այցելեցինք այսպես կոչված գումի շուկայի հարակից տարածք, որտեղ ակնհայտ էին վաճառվող մսամթերքի պահպանման կանոնների խախտումները։ Մեր այցի պահին ջերմաստիճանը հասնում էր 38-ի, և նման շոգ եղանակին վաճառվող միսը շատ դեպքերում պահված էր ոչ թե սառնարաններում, այլ արևիտակ վաճառասեղաններին։ Մսավաճառները հրաժարվեցին պատասխանել մեր հարցերին։ Սննդի անվտանգության պետական ծառայության աշխատակազմի ղեկավարի տեղակալ Դավիթ Ղուլյանը մեզ հետ հեռախոսազրույցում ասաց, թե տեղյակ չէ այս իրավիճակից, սակայն հավաստիացրեց, որ խախտումները արձանագրում են և խախտողները տույժ են ենթարկվում։ Այսինքն գումի շուկայի հարակից տարածքի մասին է խոսքը գնում։ Ծածկերի տակ այնտեղ սառնարաններ կան։ Իրանք չունեմ ձեզ չհավատալի, բայց դե եթե այդպես բան են արել, խախտել են, իսկ դրա մենք նկատիք ունենանք, դրա կապված համապատասխան գործողություններ կիրականացնենք։ Այսինքն արևիտակ վաճառել չի կարելի։ Իհարկե չի կարելի, բայց եթե կարելի, այլ ինչ ենք պահանջում սառնարաններ։ Մենք այս սանիտարահիգենիկ պայմանների խախտում ենք։ Վերջին ամիսներին Հայաստանի մի շարք շրջաններում բրուցելոզի ակտիվացում էր արձանագրվել կենդանիների շրջանում։ Հիվանդությունը փոխանցվել է նաև մարդկանց, ինչի արդյունքում այս տարվա մայիս և հունիս ամիսներին մոտ 2 անգամ ավելի շատ մարդ է հիվանդացել բրուցելոզով, քան անցած տարվա նույն ժամանակահատվածում։ Սննդի անվտանգության պետական ծառայության ներկայացուցիչ Արման Գևորքյանը այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասաց, որ բրուցելոզով հիվանդ անասունի միսը վաճառելը արգելված չէ, քանի որ եփելուց հետո այն անվտանգ է դառնում։ Միսը կարելի է վաճառել առանց սահմանափակումների խոշոր եղջերավոր կենդանիների բրուցելոզ հիվանդության պարագայով։ Մասնագետները սակայն ասում են, որ եթե այդ միսը մշակելիս մարդը վնասի օրինակ ձեռքը, ապա հնարավոր է, որ վարակվի այս հիվանդությամբ։ Սննդի անվտանգության պետական ծառայության աշխատակազմի ղեկավարի տեղակալին հարցրեցինք, թե արդյոք սպառողները զգուշացվում են այդ մասին։ Դավիթ Ղուլյանն ասում է, թե տեղյակ չէ այսօր վաճառքում կա բրուցելոզով հիվանդ անասունի միս, թե ոչ, և արդյոք գնորդներին տրամադրվում է տեղեկատվություն ձեռք բերվող մսի մասին։ Նման ինֆորմացիա ես չեմ տիրապետում անձամբ։ Դավիթ Ղուլյանն ասում է, որ բրուցելոզով հիվանդ անասունի միսը ազատ կարող է վաճառվել, և օրենսդրությամբ չկա պահանջ, որ գնորդներին պետք է տեղեկացնել այդ մասին։